Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես վարչապետ Կարեն Կարապետյանի 10-12-ա որոշմամբ Նարեկ Սարգսյանը նշանակվել է Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնում։ Նարեկ Սարգսյանը 2006 թվականից զբաղեցնում էր մարզպետարանի աշխատակազմի երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետի պաշտոնը։ Այս տարվա ապրիլից աշխատել է որպես մարզպետարանի աշխատակազմի ղեկավարի պաշտոնակատար։ Այլ թեմա 2017-2025 մարզի սոցիալ-տնտեսական զարգացման ռազմավարական ծրագրի ստեղծման համար ձևավորվող աշխատանքային խումբը հերթական խորհրդակցությունն է անցկացրել, մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Ծրագիրը, որը նախատեսվում է կազմել ռազմավարական լուրջ նշանակություն ունենալու մարզի զարգացման համար և ենթադրում է կոնկրետ միջոցառումներ։ Այն պետք է լինի իրատեսական ու մրցակցային, հանդիպման սկզբում նշեց աշխատանքային խմբի ղեկավար փոխմարզպետ Հովհաննես Թադևոսյանը, ով ավելացրեց նաև, որ ծրագիրը կլինի մրցակցային դաշտում այլ մարզերի հետ։ Մարզպետանի աշխատակազմի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ համակարգող խմբի անդամ Հասմիկ Մկրտչյանն էլ ներկայացրեց մարզի տարածաշրջանային զարգացման ռազմավարական ծրագրի կազմման մեթոդական որոշակիցությունները։ Այստեղ 3-3 կետում քաղաքաշինություն է ձևակերպված, բայց ինքը որպես քաղաքաշինություն չի դիտարկվելու, այլ խոշոր քաղաքները որպես տնտեսական միավորում պետք է դիտարկենք։ Հենց քաղաքաշինություն, քաղաքների քաղաքի վերաբերյալ շինություն և տնտեսության հետ կապված բոլոր բնակավայրերը։ Այստեղ իրենք որոշակի բացառություն տվենք, թե դա իրանից ինչ են ներկայացնելու, ինչ ձևով պետք է ներկայացնեն ամենամեծ քաղաքները, դրանց կարևորությունը ազգային և մարզային մակարդակներում, աճի և անկման միտումներ, գործառույթներ, տնտեսական պրոֆիլներ, հիմնական ֆունկցիաներ և այլն։ Այսինքն սա այն ամբողջ ներկայացությունն է պարունակում, որը համայնքը ներկայացնում է իրանից։ Մենք պետք է հաշվի առնենք, որ պարտադիր պայման է համատական ցուցանիշներ դնելը։ Եթե համայնքը ինքը մարզի ենթադրենք, Վանաձորը մարզի մարզկենտրոն է, ինքը հանրապետական ցուցանիշում ինչ կարևոր դեր ունի, նշանակություն ունի կոնկրետ թե արդյունավետության տեսակետից նայած, թե ծառայությունների կամ սպասարկման ոլորտում, մի խոսքով բոլոր ցուցանիշները պետք է դիտարկենք համեմատական կտրվածքով։ Արդեն մի քանի օր է ոլորտալ ոլորտ հանդիպումներ ենք ունենում։ Այսօր մենք հրավիրել էինք մարզի 6 խոշոր համայնքների ղեկավարներին, որպեսզի քաղաքաշինական մասով, այսինքն քաղաքների հետ կապված, ամբողջ իրենց պրոբլեմների հետ կապված ռազմավարության մասով կարողանանք իրենց տեղեկացնել, թե ինչ են մենք իրենցից ուզելու և իրենք ինչ են նախապատրաստելու։ Փոխմասպետը նշեց նաև, որ այս փուլի համար համայնքներին տրամադրվել են նաև բոլոր փաստաթղթերը, տրամադրված է նաև ժամանակացույցը։ Նաև կոչանել հասարակական կազմակերպություններին, պետական կառույցներին, ովքեր որ շահագրգիռ են, որպեսզի մենք ունենանք շատ մրցունակ և կարևոր ռազմավարություն 17-25 թվականների համար, աջակցեն մեզ, ներգրավեն այս աշխատանքներին, որից է սահմանափակում մենք չունենք, և մեկ անգամ ևս մենք ինքներս խնդրում ենք, որպեսզի իրենք լինեն այս աշխատանքների մեջ, մենք աշխատելու ենք թափանցիկ, հրապարակայնորեն, որպեսզի վաղը մյուս օրը մենք ունենանք շատ մրցունակ ռազմավարություն։ Ամբողջական ռազմավարությունը պետք է ավարտված լինի 2017-ի մարտին, որը և կհաստատվի կառավարության նիստով։ Իսկ նախնական նկարագրի կազմում մինչև նոյեմբերի 10-ն է նախատեսում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկում, այս հատվածում անդրադառնում ենք Ստեփանավանում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումներին, նոր դպրոց, նոր մանկապարտեզ և բազմաթիվ այլ ծրագրեր ամփոփված են տեսանյութում։ Կրթության ոլորտը շարունակում է մնալ Կարապետյանների ընտանիքի ուշադրության կենտրոնում, այդպես է տարիներ շարունակ, այդպես կլինի մշտապես։ Ընտանիքը մեծ ուշադրություն է դարձնում նոր մանկապարտեզների կառուցմանը եւս, այդ թվում Ստեփանավան քաղաքում։
Հարմարավետ ու գերժամանակակից մանկապարտեզների կառուցումը ընտանիքի համոզման առաջին հերթին հնարավորություն կտա երեխաներին հաղթահարել թերարժեքության բարդությունները, որոնց առաջացման պատճառները ծնունդ են առնում վատ պայմաններում։ Երեխաների հարմարավետությունն ու նրանց համար ստեղծված պայմանները վերջիններիս ավելի ինքնավստահ են դարձնում։ Բացի այս ամենը, կարապետյանների ընտանիքի կողմից ստեղծված պայմանները հնարավորություն են տալիս համայնքապետարաններին նոր պայմաններում ապահովել երեխաների դաստիարակչական և ուսումնական բարձրորակ մոտեցում։ Ուրախ եմ Ազի ջան, իհարկե շատ, որ բալիկները գնան, ինչ-որ բան տեսնեն ու սովորեն, знання, конечно, ինչքան մի քիչ цивилизация, чтоб люди поднимались, дети учились։ Երեխաները ավելի կազդուրված կլինեն, ավելի ծնողները շահագրգռված կլինեն, նոր երեխա ունենալու։ Դե դա խափի բնակիչների համար շատ նորմալ է, ընդդեղից երկար ճանապարհ չեն գնա, մոտիկ կտանեն իրանց տարածքում։ Շատ լավ է Ապրիլ Կարապետյանը, ես շատ իրան սիրեմ, հարգում եմ, սաղ, ով իրան նման բարեգործություն կանի, ոչ մեկը։ Ստեփանավանցիները ոգևորությամբ խոսում են Կարեն Կարապետյանի ֆինանսավորմամբ քաղաքում կառուցվող գերժամանակակից մանկապարտեզի մասին։ Կարապետյանների ընտանիքը մանկապարտեզի շինարարության համար հատկացրել է 1 միլիոն դոլար։ Հիմնական շինարարությունն արդեն ավարտվել է, այժմ կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի նախաձեռնությամբ այս մանկապարտեզ կհաճախեն նաև հատուկ կարիք ունեցող երեխաները։ Կառույցը ամբողջությամբ հարմարեցվում է ներառական կրթություն իրականացնելու համար նախատեսված պայմաններին։ Բացի դա, մանկապարտեզը ուսումնական կենտրոնի կարգավիճակ կունենա, այստեղ երեխաները հնարավորություն կստանան լեզուներ սովորելու և այլն։ Այս ամենի համար ևս զգալի ներդրումներ են պահանջվել։ Օտար լեզուների ուսուցումը, դպրոցին նախապատրաստվելու լիարժեք հնարավորությունների ստեղծումը անչափելի կարևոր գործ է վաղվա համար։ Այսինքն, վաղվա քաղաքացուն պետք է ձևավորել դեռ մանկապարտեզից։ Նշված հիմքերի առկայությունը ենթադրում է լավ ապագա ամուր ձեռքերում։ Ստեփանավանի ավագ դպրոցի տնօրենը հիշում է դպրոցի տանիքի ուսանհանգույցների վերանորոգման և ջերուցման համակարգի արդիականացման հարցի մասին խոսում էին տարիներ շարունակ։ Դպրոցում առկա բազմաթիվ խնդիրները խոչընդոտ էին որակյալ կրթություն տրամադրելու և հարմարավետության տեսանկյունից։ Աշխատանքները, սակայն, ուշանում էին, խնդրով դիմեցին ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին։ Ընդամենը կարճ ժամանակամիջոցում Կարեն Կարապետյանի միջնորդությունը տվեց ցանկալի արդյունքը։ Հիմա դպրոցի տանիքն ամբողջությամբ վերանորոգվել է, կրթօջախը ապահովվել է ջերուցման ժամանակակից համակարգով, որը հնարավորություն կտա ինչպես ծախսերը կրճատել, այնպես էլ ձմեռն ավելի տաք ու հարմարավետ կլինի աշակերտների համար։ Այժմ էլ ընթացքի մեջ են ուսանհանգույցների վերանորոգման աշխատանքները։ Տարիներ շարունակ դպրոցը ջերուցման խնդիր ուներ, և այս ուսումնական տարում վերջապես այդ խնդիրը լուծվեց ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ։ Մեր դպրոցը մտավ մի ծրագրի մեջ, որով վերանորոգվում է դպրոցի տանիքը, ջերուցման համակարգը և ուսանհանգույցները։ Դրա համար մեր դպրոցի ծնողները, ուսուցիչները և ողջ կոլեկտիվը ուզում էր երախտիքի խոսքը հայտնել պարոն Կարապետյանին, որը այդ դժվարին պահին օգնության հասավ դպրոցին։ Մեր թիկունքին կանգնած մի մարդ, որը կարող է ցանկացած պահի օգնության գալ առանց խնդրելու, առանց նրան դիմելու, ինքը գիտի, որտեղ ինչ է կատարվում և որտեղ պետք է իր ձեռքը մեկնի, որտեղ կա նրա կարիքը։ Ստեփանավանի պոլիկլինիկան է շենքը, վթարային է երկար տարիներ վտանգավոր լիարժեք գործունեություն ծավալելու համար։ Օրենսդիր և գործադիր մարմինների համագործակցված աշխատանքի շնորհիվ պոլիկլինիկայի հիմնանորոգման հարցը ևս մտավորակարգ։ Միջնորդությամբ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի և Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի հիվանդանոցի տնօրենը հիշում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հետ թեմայի հետ կապված մեկ զրույցը բավական էր, որ հարցը ուշադրության արժանանա։ Արդյունքում արդեն նախահաշվով տրամադրվել է 170 միլիոն դրամ, շուտով կսկսվի պոլիկլինիկայի մասնաշենքի վերանորոգումը։ Բոլորից հայտնի էր, որ պոլիկլինիկական մասնաշենքը ուներ լուրջ խնդիրներ ջրահեռացման համակարգի հետ կապված, որի արդյունքում շենքը գտնվում էր շատ վատ վիճակում, և դա համարում էր մեր բժշկական կազմակերպության հիմնախնդիրներից մեկը։
մշտապես եւ մեր ուշադրության կենտրոնում էր ու այդ խնդիրը բավականին երկար ժամանակ լուրջ լուծումը չէր գտնում։ Մենք այդ հարցը քննարկեցինք նաեւ մեր տարածքի ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարապետյանի հետ եւ որի միջնորդությամբ ուրախության մեջ ցանկանում եմ նշել, որ արդեն իսկ հարցը գտել է իր լուծումը։ Ստեփանավան եւ Տաշիր համայնքներում մեծ խնդիր էին դրամատակարման ցանցի վիճակը եւ դրա հիմքով առաջացած հետևանքները։ Ստեփանավանում անգամ կար թաղամաս, որտեղ գետի ջուրը խառնվում էր խմելու ջրի հետ, որը հղի էր բազմաթիվ ծանր հետևանքներով։ Կամենկայի ջրագծի հիմնանորոգում անլուծելի խնդիր էր թվում շատերի համար։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը դեռևս նախագահի աշխատակազմի ղեկավար էր, երբ դիմել էր ջրային տնտեսության պետական կոմիտեի այն ժամանակվա նախագահին, որպեսի համատեղ գտնվեն լուծումներ Տաշիրի եւ Ստեփանավանի ջրային ցանցի կարգավորման, ջրի որակի եւ քանակի բարելավման ուղղությամբ։ Արդյունքում ներգրավվել են բարկային ռեսուրսներ, մասնավորապես Տաշիրում արդեն իրականացվել են մեծացավալ աշխատանքներ, ծախսվել է 1 միլիոն դոլար։ Ստեփանավանում աշխատանքները դեռևս շարունակվում են, արդեն իսկ ներդրվել է 1.5 միլիոն դոլար, որի արդյունքում խնդիրը հիմնովին կլուծվի, երբ ծրագիրն ամբողջությամբ ավարտվի, աշխատանքները այժմ էլ շարունակվում են։ Վերակառուցվել են մինչև 30 կիլոմետր ջրամատակարարման մղող խողովակներ եւ 15 կիլոմետր անհատական տների, կազմակերպությունների եւ այլ սուբյեկտների միացումներ ջրաչափական հորերով։ Ուզում եմ Ստեփանավանցիների անունից շնորհակալություն հայտնել ազգային ժողովի մեր տարածքի պատգամավոր Կարեն Կարապետյանին ծրագրի բոլոր փուլերին աջակցելու, միջնորդելու եւ իրականացմանը հետևողական լինելու համար։ Ջրամատակարարման 100% դա մարդկանց կենցաղն է այսօր։ Կենցաղը բարելավվել է, կենցաղը ընտիր է։ Շնորհակալություն Կարեն Կարապետյանին։ Յուրաքանչյուր տնտեսուհու համար ջուրը ամենակարևոր բանն է ու լավ է։ Ստեփանավանի Աշոտաբերդ թաղամասի դպրոցն է։ Թաղամասը կառուցվել է 88-ի աղետից հետո։ Շենքերը որպես ժամանակավոր կացարաններ հատկացվել են 290 ընտանիքի։ Խնդիրներն այստեղ շատ են, առավել օրհասական է դպրոցի վիճակը վտանգավոր դասերի անցկացման համար։ Պատգամավոր Կարեն Կարապետյանի միջնորդությամբ սոցիալական զարգացման հիմնադրամի մասնագետները ուսումնասիրել են խնդիրը, պարզվել է, որ դպրոցը վերանորոգման ենթակա չէ վթարայնության բարձր աստիճանով պայմանավորված։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի երկարատև ջանքերի շնորհիվ ու միջնորդությամբ թաղամասում նոր դպրոց կառուցելու հարցը ընդգրկվել է կառավարության ծրագրում։ Այս դպրոցը ի տարբերություն մյուս դպրոցների ունի մի յուրահատկություն, դա կայանում է նրանում, որ ինքը կառուցվելու է առաջինը որպես մոդուլային դպրոց Հայաստանի Հանրապետությունում։ Շատ լուրջ մասնագետներ տեղական եւ միջազգային աշխատել են այդ մոդուլային դպրոցի նախագծի վրա եւ տարբերությունը կայանում է նրանում, որ ինքը առավելագույնս հարմարեցված է լինելու ժամանակակից կրթական պայմանների ապահովմանը։ Սրանք բնականաբար կատարված աշխատանքների միայն մի մասն են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տարիներ շարունակ ընթացք են տրվել բազմահազար նամակների։ Բուժման նպատակով ֆինանսական աջակցություն է ցուցաբերվել մեծ թվով քաղաքացիների, անապահով եւ բարձր առաջադիմություն ունեցող բազմաթիվ ուսանողների ուսման վարձն է փոխհատուցվել։ Միջոցներ են տրամադրվել բոլոր դպրոցների շրջանավարտներին վերջին զանգի արարողությունները կազմակերպելու համար։ Առաջին դասարան հաճախող երեխաները մշտապես ստացել են պայուսակներ ու գրենական պիտույքներ, ինչպես մարզի բոլոր, այնպես էլ Ստեփանավանի մանկապարտեզները ստացել են սննդամթերք։ Ամենատարբեր հավաքներին մասնակցություն են ունեցել Ստեփանավանցի երիտասարդները։ Մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում է ցանկացած խնդիր, որը առնչվում է բնակիչների սոցիալական, առողջապահական եւ այլ հարցերի հետ։ Սա է նաև պատճառը, որ Ստեփանավանում ևս Կարեն Կարապետյանը ոչ թե պարզապես պատգամավորի կամ պաշտոնյայի համբավ ունի, նրան առաջին հերթին դիտարկում են որպես բարեկամ, ով հաճախ կիսում է բնակչության ուրախությունը, հաճախ ինքն է ստեղծում այդ ուրախությունը և մշտապես կանգնած է թե մեծի, թե փոքրի կողքին։ Եվ որքան անսահմանափակ են խնդիրները, այդքան էլ անսահմանափակ է Կարեն Կարապետյանի կամքն ու գործը, որ բարձրացված ցանկացած հարց օր առաջ գտնի իր լուծումը։
Կայացել է բասկետբոլի, պատանիների եւ աղջիկների քաղաքային առաջնության եզրափակիչ փուլը։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը պատվոգրերով եւ մեդալներով պարգեւատրել է հաղթողներին։ Հերմինե Յավրյանն է պատմում։ Արժանի մրցակիցներ, հետաքրքիր ու լարված խաղ, ոգևորություն ոչ միայն մարզիկների շրջանում, այլ նաև երկրպագուների մոտ։ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան կենտրոն համալիր մարզադպրոցում կայացավ պատանիների եւ աղջիկների բասկետբոլի եզրափակիչ առաջնությունը։ Համաձայն քաղաքապետարանի մարզական միջոցառումների օրացուցային պլանի, մրցումները սկսվել էին հոկտեմբերի 31-ին, մասնակցության հայտեր ներկայացրել 15 կազմակերպություն։ Յուրաքանչյուր տարի կազմակերպվում է այս միջոցառումը, հիմնականում ժամանակաշրջանը ընտրում ենք դպրոցների ուրեմն արցակուրտներին, որպեսզի ակտիվ մասնակցություն ունենան դպրոցները, ու ասեմ, տարեստարի կարծես ավելանում են մասնակիցների թիմը, արդից օգտվելով մասնակից թիմերի բոլոր մանկավարժական կոլեկտիվներին ուզում եմ հայտնել իմ շնորհակալությունը, իրոգերվում է, որ կատարվում է աշխատանք, առողջ ապրելակերպը մեր տվյալ դպրոցներում, մասնակից դպրոցներում լավ է կազմակերպվում, և շատ ուրախալի է, որ իրոք տիրապետում են լրիվ բասկետբոլի կանոններին, թե աղջիկները, թե տղաները, և լրիվ կանոնակարգով ընդանում են շատ բարձր մակարդակով մեր մրցումները։ Հմուտ մարզիկ մարզուհիների պրոֆեսիոնալ խաղն ու ժամեր տևած թեժ մրցապայքարը լարված պահեցին թե մարզիչներին և թե երկրպագուներին։ Իրենցով հիանալու ու չդադարող ծափողջույններ ստանալու առիթներ ազիջում պայքարում մարզիկները բազմիցս ստեղծեցին։ Վերջո եզրափակիչ խաղի ավարտին արդյունքներն ամփոփվում են, քաղաքապետը հաղթողներին հանձնում է մեդալները, գավաթներն ու պատվոգրերը։ Աղջիկների մրցումներում առաջին տեղը գրավել 5-5 ավարտ դպրոցի է։ Այսպիսով աղջիկների թիմերից առաջին տեղը գրավեց Վանաձորի 5-րդ ABAC դպրոցի թիմը, երկրորդ տեղը Լոռու տարածաշրջանային պետական քոլեջի, իսկ 3-րդ հորիզոնականում Վանաձորի 18-րդ դպրոցի թիմը։ Տղաների մրցապայքարում լավագույնի կոչման արժանացավ Վանաձորի առաջին արհեստագործական պետական ուսումնարանի թիմը, երկրորդ հորիզոնականում Էվրիկա դպրոցի, իսկ 3-րդում Լոռու տարածաշրջանային պետական քոլեջի տղաների թիմը։ Այս աղջիկները սովորելով 5-րդ դպրոցում զբաղվում են բասկետբոլով, պահպում են այս կենտրոն մարզադպրոցում, շատ հարգելի ինքեր Գուրգեն Արսենյանի մոտ, և ուզում եմ նրանից շնորհակալություն հայտնել, որովհետև այս հրաշալի աղջիկները, այս հրաշալի խաղը նրա շնորհն էր ավելի շատ, քաստը իմ որպես ֆիզկուլտուրայի ուսուցիչ։ Այս խաղը մենք բոլորով ենք հաղթել, ոգոլս է մեր ուշերը գործադրել ենք խաղի մեջ։ Մենք այս երկրորդ տարին է, որ դպրոցական փուլին ենք մասնակցում։ Շատ լարված ենք, բայց ուրախացանք, որ վերջապես հաղթանակեցինք։ Այո, օգնում են շատ։ Քաղաքապետարանի կողմից հատուկ մրցանակների արժանացան նաև խաղի ընթացքում յուրաքանչյուր թիմից աչքի ընկած ռմբարկուներն ու հարձակվողները, ընդհանուր թվով 5 մարզիկ։ Հատուկ ուշադրության արժանացան նաև առաջնության մրցավարները, պաշտոնական մասի ավարտին ներկաները կարծիքներ հնչեցրին մարզիկ մարզուհիների պատրաստվածության վերաբերյալ, ապա հիշարժան պահն անմահացրին թիմային լուսանկարներով։ Մանկապատանեկան սպորտը միշտ շարժիչ ուժն է եղել երիտասարդական հետագա սպորտային նվաճումների համար, ուստի նաև կուզենայի, որ բասկետբոլը և վոլեյբոլն են նաև ունենային իրենց առաջընթացը, այսինքն թիմային մարզաձևերում նույնպես մենք ունենայինք հաջողություններ, ու պատանիների ու աղջիկների ակտիվությունը շատ ինձ հաճելի էր, ու շատ ուրախ եմ, որ սպորտային բարձր մակարդակի վրա է անցել միջոցառումը։ Հիմնականում 9
թիմ մասնակցեց տղաներից, 6 թիմ աղջիկներից։ Իհարկե մենք ծանոթացում ենք ուղարկել բոլոր դպրոցներին, ցանկալի կլիներ, որ ավելի շատ մասնակցեին, սակայն ինչպես գիտեք, կան որոշ դպրոցներ, որոնք ասենք մարզադահլիճներ չունեն եւ այս մրցումներին չեն մասնակցում։ Ցավոտ թեմա է, բնականաբար ինչքանով որ քաղաքապետը կամ քաղաքապետարանը այդ բնագավառի վրա ազդեցություն կամ լծակ ունի, այդքանով կարող է խթանել, բայց ֆինանսական միջոցների հետ կապված կարծում եմ դա կառավարական ծրագրերով ավելի շատ կարգավորվի, կամաց-կամաց ավեկտիվ ժամանակին կարգավորվելու է կարծում եմ։ Շուտով կմեկնարկի վոլեյբոլի աղջիկների եւ տղաների առաջնությունը։ Միջոցառման կազմակերպիչները հույս են հայտնում, որ բարձր մակարդակով նույն ակտիվությամբ ու ոգևորությամբ կշարունակվեն նաեւ վոլեյբոլի գավաթի խաղերը։ Հայմնի Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։